Գնացեք Renault Arcana եւ 10 միլիոն դրամ։ Vivaroid դեպոզիտիվ ակցիան վերադառնում է։ Խաղացեք հաճույքի համար։ Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը եւ ներքաղաքական ընթացիկ զարգացումները կքննարկենք ազգային ժողովի անկախ падգամավոր Արման Բաբաջանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բաբաջանյան։ Այսօր կլրանար Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախկին նախարար եւ սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան 62 տարին։ Այս դաժան պարտությունից հետո շատերը վերարժևորեցին, վերագնահատեցին այս այդ մարդու պատմական գործունեությունը Հայաստանի համար իբրև պետական այրի։ Ըստ ձեզ ինչու մենք հասանք այսօր այս հանգրվանի եւ ինչ է կատարվում այսօր ներքաղաքական դաշտում հաշվի առնելով վերջին բոլոր իրողությունները եւ իրադարձությունները։ Շատ կարեւոր շեշտադրումներ արեցիք։ Ես կարծում եմ, որ մենք միջև վերջ դեռևս չենք գնահատել սպարապետի կշիռը, նշանակությունը, արժեքը մեր նորանկախ պատմության մեջ, Արցախյան առաջին պատերազմում ըստ էության ձեռք բերված դժվարագույն հաղթանակի նշանակությունը մեր ամբողջ անվտանգային միջավայրի տեսանկյունից, թե Հայաստանը ինչպիսի կշիռ ձեռք բերեց այդ հաղթանակի արդյունքում, շնորհիվ սպարապետի եւ թե ինչ իրադարձությունների արդյունքում հնարավոր եղավ այսպիսի աղետալի պարտություն կրել պատերազմում, առավելապես որոնք էին այդ պատճառները եւ արդյոք մենք խորապես այս պահին գոնե այդ աշխատանքն ենք կատարում, որպեսզի գնահատենք տեղի ունեցածի ամբողջական ողբերգականությունը, կարողանանք պատճառները խորապես ուսումնասիրենք եւ լծվենք դրանց չեզոքացմանը եւ որ ամենակարևորն է դասերը քաղենք դրանք չկրկնելու համար։ Եվ մյուս կարևոր շեշտադրումը դա պետական գործչի մասին ձեր հիշատակումներ։ Մենք այսօր ունենք թերևս ամենաշատը քաղաքական այսպես գործիչներ եւ քաղաքական գործիչների միջև առավելապես քննարկումներ, երկխոսություն, միմյանց նկատմամբ անհանդուրժող կշտամբանք եւ ամենաշատը մեզ պակասողը պետական մտածողությունն ու պետական գործիչների բացակայությունն է։ Երանի Վազգեն Սարգսյանի եւ առհասարակ սպարապետի մասին մեր մտածումները առաջին հերթին այս կարևոր բացը լրացնելուն միտված լինի եւ այդ վակուումը ամբողջացնելու, թույլ չտալու, որ այն ավելի ու ավելի խորանա։ Մեզ ժամ առաջ պետք են պետական մտածողությամբ այրեր, քաղաքական գործիչներ, ում առհասարակ իրենց անձնական քաղաքական շահը չպետք է հետաքրքրի, որովհետև իրավիճակը, որում մենք հայտնվել ենք, եւ ձեր մատնանշած ներքաղաքական իրողությունների եւ իրադարձությունների պատճառով միայն պետական մտածողությամբ կարելի է հաղթահարել, որովհետև այլևս կողմերի հարց չէ։ Նիկոլ Փաշինյանի եւ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի ու նրանց մունետիկների, այսպես նրանց շրջապատի հարցը չէ, այլ պետության գոյության, Հայաստանի ինքնիշխանության հարցն է, Հայաստանում ժողովրդավարական ընթացքի պահպանման հարցն է եւ սխալված չեմ լինի ասել, որ առհասարակ Հայաստանի գոյության, որպես պետություն գոյության հարցն է դրված սեղանին։ Եվ այս հարցերը համալիր այն ամբողջ կուտակված խնդիրները, որոնք եւ ոչ պակաս պատճառ դարձան այս արհավիրքին, այս պարտության, պիտի գնահատվեն, ամենակարևորը, պատասխանատուների անունները պետք է հնչեցվեն, ռազմաքաղաքական ղեկավարության այն պատասխանատուների շրջանակը, որոնք տարիների վեր մեզ ցնել են սուտ տեղեկություններով մեր բանակի մարտունակության մասին,
Եվ մենք ըստ էության այսքան տարի զրկանքներ ենք կրել բացառապես մի նպատակով, որովհետև հարցը վերաբերել է մեր բանակին, մեր զինվորականությանը, մեր զինվորներին, մեր սահմաններին, եւ մենք շատ դեպքերում քաղաքական նույնիսկ անթույլատրելի սահմաններ չենք հատել, երբ դրա առիթը տվել է օրվա իշխանությունը, հանդուրժել ենք, ասել ենք մեր անվտանգությունը։ Միևնույն ժամանակ այդ իշխանությունը ցույց է տվել, որ թե այն ժամանակ, երբ նրանք իշխանություն էին, եւ թե հիմա, երբ նրանք այսպես կոչված փողոցում հարթակում կանգնած ընդդիմություն են, որ իրենք միջոցների մեջ խտրություն դնող չեն։ Ըստ էության մենք մարտի 1-ին տեսանք այդ իրողության ապացույցը, երբ փաստացի պատերազմի մեջ գտնվող երկրի բանակը ներքաշվեց քաղաքական process-ներում։ Մինչ 2004 թվականի օրինակ ապրիլի 12-ին խաղաղ ցույցը Բաղրամյան պողոտայի վրա տեղի ունեցող ճնշվեց ազգային ժողով բերված կարմիր բերետավորների այսպես մեծ բազմությամբ։ Այսինքն ազգային ժողովը երկրի օրենսդիր մարմինը դարձել էր զորամաս հատուկ ջոկատայինների, ովքեր պիտի հանձնարարված ժամին դուրս գային ազգային ժողովի շենքից եւ ջախջախեին ընդդիմության պարագլուխներին եւ նրանց գրասենյակները պետք է ջարդուփշուր անեին։ Ավելին 99 թվականի հոկտեմբեր 27-ը ըստ էության սպանվել էր բանակի եւ մեր հաղթանակի սիմվոլը Վազգեն Սարգսյանը եւ օրվա ընդդիմությունը բանակը ատամները կրճտացնելով թույլ չտվեց, որ բանակը ներքաշվի քաղաքական իրադարձությունների մեջ։ Բանակը որևէ քաղաքական հայտարարություն չարեց։ Ի պատիվ օրվա ընդդիմության եւ օրվա քաղաքական պատասխանատուների բոլորը կանգնեցին Ռոբերտ Քոչարյանի կողքին, որտեղ դա էր պետության շահը այդ պահին պահանջում։ Բայց Ռոբերտ Քոչարյանը նույն կերպ չի վարվում այսօր։ Ռոբերտ Քոչարյանը ռուսական լրատվամիջոցներին տված հաղթած բանակի զինվորականները իրենց զուսպ պահեցին եւ չմտան քաղաքականություն։ Մինչդեռ պարտված բանակի այս անհնազանդ զինվորականները, նրանք մեր բանակը չեն, բանակը մեր զինվորներն են։ Ինձ համար այդ մեր զինվորները ավելի շատ գեներալ եւ բարձրաստիճան զինվորականներ են, քան այն գեներալները, ովքեր փախչում էին պատերազմի ամենապատասխանատու պահերին, այն զինվորականները, ում պատճառով պարզվում է մենք ահռելի կորուստներ ենք ունեցել մարդկային, եւ այս զինվորականությունը, որոնք անցնում են մարտի 1-ի շատ կարևոր քրեական գործով, զինվորականներ, ովքեր նաեւ ուղղակի անցնում են այն քրեական գործով, հազարավոր այն զոհեր, կորուստներ, մարդկային զոհեր տված պատերազմի արդյունքում անցնող 1000 մոտավորապես քրեական գործերով են անցնում եւ ըստ էության առանց խղճի խայթի այստեղի ունեցածի կապակցությամբ, առանց ներողություն խնդրելու սեփական ժողովրդից քաղաքական իշխանությանը հրաժարականի պահանջ են ներկայացնում։ Ես դեմ չէի լինի, եթե այդ պահանջը ներկայացնեին մինչև պատերազմը, ես դեմ չէի լինի, եթե նրանք հրաժարականի պահանջ նույնիսկ պատերազմի ընթացքում ներկայացնեին։ Բայց երբ դուք հայտարարել եք, որ ձեր հորդորով է ստորագրվել խայտառակ համաձայնագիրը հրադադարի հաստատման, եւ դուք նշել եք, որ քաղաքական իշխանության հետ ունեք ներդաշնակ հասկացողություն, պատերազմի եւ պատերազմին հաջորդող իրադարձությունների եւ ամբողջ այդ ժամանակահատվածում։ Եվ այն ժամանակ, երբ Վազգեն Մանուկյանը միայն հայտարարում է, որ կայծակնային գործողությունների հնարավորություն է շրջանառության մեջ դնում որպես պլան B, եւ դա փաստորեն գլխավոր շտաբի զինվորականությունն է,
ովքեր քրեական տարբեր գործերով են անցնում եւ սերտ առնչություններ ունեն այն քաղաքական շրջանակների հետ, ովքեր այսօր հրապարակում են Բաղրամյան պողոտայում են կանգնած, ուղղակի ապացուցում է, թե ինչու մենք առհասարակ պարտություն կրեցինք եւ որ հաղթանակ այսպիսի զինվորականությամբ, այսպիսի տղաս, այսպիսի տգետ իրենց զուսպ եւ կարմիր գծերը անցնել այսպես իրենց թույլ չտվող զինվորականության հետ գործ ունենք եւ ավելի ու ավելի կարեւոր ու առանձնահատուկ է դառնում օրը մարտի 5-ը սպարապետի ծննդյան 62-րդ այս տարեդարձը, որը մեզ նաև այս իրավիճակից, ստեղծված այս ճգնաժամային իրավիճակից դուրս գալու նաև պարտավորություն է առաջադրում, գտնելու ելքեր, ոչ միայն անցնցում, բայց որ ամենակարևորն է անկորուստ։ Ռոբերտ Քոչարյանը ռուսական լրատվամիջոցներին տված հարցազրույցում նշել է, որ այս պարտությունը նախապես ծրագրված էր Հայաստանի իշխանությունների կողմից եւ առասարակ բոլոր այն իրադարձությունները, որոնք այսօր տեղի ունենում, դրանց համեմատ մարտի 1-ը մանկական թոթվանք է։ Այդ դուք որպես լրատվամիջոց հարց տվել եք, թե ինչու հայկական լրատվամիջոցները ներկա չէին այդ հարցազրույցին, այդ ասուլիսին, ինչու Են առհասարակ Ռոբերտ Քոչարյանի համար ավելի կարևոր ռուսական լրատվամիջոցները նախորդ հարցազրույցն էլ Սպուտնիկին էր տրվում եւ ինչու է առհասարակ այսպես նախընտրած լրատվամիջոցների համար մշտապես տրվում ասուլիս ինչից է վախենում եւ առհասարակ այդ վախերը միայն վկայում են այն մասին որ մարդը ով խոսում է առհասարակ ընտրություններում երբեք չպարտված լինելու մասին պիտի հիշի թե ինչ գնով են տեղի ունեցել այդ ընտրությունները ես հավասարապես մասնակցել եմ 98-ի եւ 2003-ի ընտրություններին Ռոբերտ Քոչարյանի եւ կարող եմ վկայել թե ինչպիսի ջարդուփշուրների ու ինչպիսի լցոնումների ու խախտումների պայմաններում են տեղի ունեցել այդ ընտրությունները ավելին Այս ռևերանսները, որոնք անընդհատ անում է Ռոբերտ Քոչարյանը, ինձ համար չափազանց անհասկանալի է, վերջո եթե կա ռուսական իշխանությունների կողմից, եթե կա իսկապես հավանություն, որ Ռոբերտ Քոչարյանը պետք է առաջնորդի Հայաստանը, ինչու է Ռոբերտ Քոչարյանը անընդհատ դրա մասին հիշեցնում, անընդհատ օրակարգ բերում այդ հարցը։ Ես կարծում եմ, եթե դա իրեղեն լիներ, եւ դա իրապես այդպես լիներ, դա մի քիչ ավելի լուրջ այսպես փաթեթավորում պետք ունենար եւ այսպես անընդհատ ջրիկացնել այս թեման եւ անընդհատ վկայաբերել Պուտինի ու չգիտեմ մյուսների անունները եւ Ռուսաստանի հետ հարաբերությունները շահարկել եւ փորձել ներսում տրամադրությունների վրա ազդել սա անազնիվ է սեփական երկրի սեփական պետության առավել եւս անազնիվ է մեկի կողմից ով զբաղեցրել է Հայաստանի նախագահի պաշտոնը բայց ես ուզում եմ խոսել ավելի կարևոր իրողությունների մասին Ստեյության եթե պարտությունը ծրագրված էր իսկ ես կասեմ որ ծրագրված էր իհարկե այն օրից երբ կեղծ տեղեկանքով դու դարձար Հայաստանի նախագահ 98 թվականին ծրագրված էր այն օրից երբ դու համաձայնեցիր Ադրբեջանի հետ ընդհանուր պետություն կազմելու ծրագրի տակ դնել Հայաստանի ստորագրությունը ծրագրված էր այն օրից երբ դու համաձայնեցիր որ Արցախը այլևս չպիտի լինի բանակցային սեղանի շուրջ այո մի կարևոր հաղթաթուղթ որ Հայաստանը ուներ մշտապես երրորդ կողմ որպես բանակցային ամրագրված Բիշքեկում հաստատված Բուդապեշտի ԵԱՀԿ խորհրդաժողովում գագաթնաժողովում եւ որը քո պաշտոնավարմամբ ուղակի գերեզման մտավ իհարկե ծրագրված էր պարտությունը երբ քո նման առաջնորդը
Ադրբեջանի հետ բանակցում էր QST հայտնի կղզում Միացյալ Նահանգների Մեղրիի փոխանակման շուրջ։ Իհարկե ծրագրված էր այն խայտարակ սկզբունքների շուրջ տակ դրված կոստորագրության պատճառով, որոնք կոչվում էին Մադրիդյան եւ որոնք ըստ էության դարձան փոխակերպվեցին Լավրովյան պլանի, որը մեզ բերեց այսպիսի հանգուցալուծման։ Իհարկե, իսկ մենք առհասարակ գնահատել ենք, թե ինչ էր Մադրիդյան սկզբունքները, դրան հաջորդած ամբողջ գործընթացը Կազանում տրված համաձայնությունը եւ այն սպառազինության ահռելի ծավալները, որոնք դրան հաջորդած ամբողջ տասնամյակը ըստ էության մատակարարվում էր Ռուսաստանի կողմից Ադրբեջանին, որպեսզի անխուսափելի դառնա այս պատերազմը։ Մենք գնահատել ենք արդյոք, թե այս պատերազմի հրահրման եւ անխուսափելիության մեջ ինչպիսի դեր է ունեցել ապրիլյան պատերազմը։ Դրան նախորդած օրերին, երբ Սերժ Սարգսյանը Միացյալ Նահանգներում էր, հանդիպում էր փոխնախագահ Բայդենի հետ, պետքարտուղար Ջոն Քերիի հետ, կարևոր խոսակցություն էր ունենում, ով այդ խոսակցության մանրամասները հասցրեց Ռուսաստան եւ ինչ պատահեց, որ ժամերի ընթացքում ապրիլյան պատերազմը սկսվեց։ Գնահատվել է այս կարևոր փաստերը, թե ոչ։ Եվ ի վերջո, կարող ենք մենք այս պատերազմից խուսափել, թե ոչ։ Կան տարբեր կարծիքներ, բայց մի բան կարող եմ հաստատապես ասել։ Եթե խաղաղ ճանապարհով հանգուցալուծվեր Արցախյան հիմնահարցը, եւ մենք ժողովրդական կոնսենսուս եւ համաձայնություն ունենայինք, որ հանձնում ենք հողերը, այդ դեպքում խաղաղապահների եւ բացառապես ռուսական կոնտինգենտով խաղաղապահների արկայությունը ինչի համար էր լինելու։ Հետևաբար բախումը միակ միջոցն էր Ռուսաստանին նոր ներկայություն եւ նոր ռազմաբազա հաստատելու համար Հարավային Կովկասում։ Այս սա է հարցերի հարցը, որը պիտի դառնա քննարկման հարց մեր ներքաղաքական տիրույթում եւ նրանք, ովքեր հավատարմության երթումներ են տալիս ռուսներին եւ այս հարցերից հրաժարվում են խոսել, ես ամեն օր հիշեցնելու եմ եւ հավասարապես նաեւ պատասխանատվության եմ ուզում հրավիրել այն ուժերին, ովքեր այսօր էլ այդ քարոզչությամբ են զբաղված, որովհետեւ ներողություն, սա միայն Հայաստանի պարտությունը չէ, սա հավասարապես Հայաստանի ռազմավարական դաշնակցի պարտությունն է, ով պիտի երաշխավորեր մեր անվտանգությունը, իսկ մեր անվտանգության համակարգն ամբողջությամբ Արցախում էր, ոչնչացնելով, ջախջախելով այդ համակարգը, մենք այսօր մեր պետությունը, Հայաստան պետությունը կառուցելու, պահպանելու հարցի անհրաժեշտության առաջ ենք կանգնած։ Եվ ըստ էության մենք փոխանակ Արցախը ենթարկեցնեինք մեր անվտանգության համակարգին, Հայաստանի անվտանգության համակարգին, Հայաստանն էինք ենթարկեցրել Արցախում կառուցված անվտանգության համակարգին։ Այս հարցերը պիտի տրվեն այն մարդկանց, ովքեր այսօր կշտամբում են գործող իշխանություններին։ Դուք եք դրել այդ ամեն ինչի հիմքը։ Եվ դուք ուղիղ պատասխանատվություն պիտի կրեք այս որոշումների համար։ Առավելապես, երբ մենք ըստ էության արևմուտքի հետ կոշտ դիմակայության մեջ մտած Ռուսաստանի հետ, երբ մենք գնում էինք ավելի սերտ ինտեգրման ԵԱՏՄ-ի շրջանակներում, երբ հրաժարվում էինք ասոցիացման հեռանկարից Եվրամիության հետ եւ ավելի խորացնում էինք մեր համագործակցությունը տնտեսական եւ ռազմաքաղաքական ուղղություններով, երբ գազի եւ հայրուս գազարդի վերջին 20%-ն էինք նվիրաբերում հանուն անվտանգության, առնվազն գիտակցում էինք, թե ինչպես ենք առավել սահմանափակում մեր մանևրելու հնարավորությունները։ Եվ գործող իշխանության ապիկարությունը նրանում է, որ 2018 թվականից հետո Հայաստանին տրված հնարավորությունը բացվելու աշխարհին եւ նոր արտաքին քաղաքական կոնցեպտ
սեղանի վրա դնելու եւ նոր գործընկերներ հրավիրելու հնարավորությունից զրկեց իրեն, ավելի նեղացրեց Հայաստանի մանևրելու հնարավորությունը կրկին այս շրջանակների դրդմամբ, որտեղ 2.5 տարի մենք անընդմեջ լսել ենք կեղծ սորոսական, հողատու եւ հողերը եկել են հանձնելու այս ամբողջ խոսույթը, որպեսի պրովոկացիայի ենթարկեն գործող իշխանություններին, ամեն գնով նաեւ հայտարարություններ անելու, անզգույշ քայլեր անելու արտաքին քաղաքականության մեջ, որոնք կարող էին էապես ազդել այո Թուրքիայի եւ Ադրբեջանի տրամադրությունների վրա եւ քայլերի ու գործողությունների վրա։ Ունակ կլինենք այսպիսի համալիր հարցեր դնել սեղանին եւ խոսել այս անձանց հետ։ Այսպես մերկապարանոց նստելու ռուսների առաջ սեփական իշխանություններից բողոքել, բա մենք մեզ թույլ ենք տվել։ Բա մենք մեզ թույլ ենք տվել։ Ռուսը, թուրքը, ամերիկացին ինչ գործ ունի մեզ հետ։ Մեր հարցերը մենք պիտի լուծենք։ Ինչ եք խալխին բերում ներքաշում մեր ներքաղաքական հարցերի մեջ։ Այսքան անթասիբ ու անարժանապատիվ կարելի է լինել։ Որքանով արտահերթ խորհրդարանական ընտրությունները ձեզ կլուծեն քաղաքական ճգնաժամը, որ այսօր ճիշտ ասած մշտապես մենք մեր քաղաքական ուժը շատ ակտիվորեն ներգրավված է եղել այդ քննարկումներում։ Մենք կողմ ենք արտահերթ ընտրություններին եւ գտնում ենք, որ այո, գուցեև այդ ընտրությունները կարճաժամկետ հեռանկարի համար ելք են, բայց ես հեռու եմ այն մտքից, որ այդ ընտրությունները վերջնականապես լուծելու են ճգնաժամը։ Մի պարզ պատճառով այս իշխանությունները դասեր չեն քաղել պատերազմի պարտությունից։ Նրանք ամենավտանգավոր բանն են արել։ Փորձել են մեզ համոզել, որ պարտությունը դե մի սովորական իրադարձություն էր։ Անցնենք առաջ։ Ներողություն։ Մեր ժողովուրդը պատրաստ չէ անցնել առաջ, մինչև չգնահատվեն տեղի ունեցածի խորքային պատճառները։ Մենք 5000 զոհ ենք տվել։ Եվ մենք պատրաստ չենք առաջ գնալ։ Եվ խոսակցությունը, որը պիտի ունենանք այդ արտահերթ ընտրություններին նախորդած ժամանակահատվածում, այդ պատճառների, խորքային պատճառների մասին պիտի լինի։ Մենք չենք կարող առաջ գնալ, եւ սա սովորական պարտություն չէ։ Սա մեր պետության գոյության եւ ապագային վերաբերող հարց է։ Եվ չենք կարող թույլ տալ, որ դուք նախկինների ու այդ կոռուպցիայի ու մնացած մեղավորների մեջ բացառապես փորձեք այսպես մեղքը փնտրել։ Մենք մեղքը հավասարապես նաև ձեր մեջ ենք փնտրելու, գործող իշխանության մեջ ենք փնտրելու եւ գլխավոր անելիքը այս ընտրություններում այդ ընտրություններին մասնակցել ցանկացող քաղաքական ուժերի մենյուի մեջ նոր ուժերի արկայությունն է։ Կլինեն այդպիսիք, օրինակ մեր քաղաքական ուժը կհասցնի մասնակցել շտաբ ձեռնարկվող արտահերթ ընտրության։ Եթե մենք չենք մասնակցելու, այդ դեպքում ինչի համար են այդ ընտրությունները։ Եթե մենք չենք կարողանալու հուսահատված եւ տուն գնացած, նեղացած, վիրավորված ու ապաթիայի մեջ հայտնված մեր հանրությանը քաղաքական դաշտ բերել եւ մասնակից դարձնել այս process-ին, իսկ դա հասարակության զգալի մոտ 30-40%-ն է։ Ում են պետք այդ ընտրությունները։ Դա հավասարապես լինելու է ոչ լեգիտիմ խորհրդարան եւ ճգնաժամ հաղթահարելու փոխարեն նոր ճգնաժամները առաջ բերելու։ Ես հույս ունեմ նրանք, ովքեր այս պահին նաեւ մասնակցում են որոշումներ կայացնելու այդ գործընթացին, խնդրո առարկայի վերաբերյալ գիտակցում են այս հարցերը։ Այո, գուցե կարճաժամկետ հեռանկարում այդ խորհրդարանը կրկին ժամանակավոր լուծի ճգնաժամը, բայց մենք պիտի պատրաստ լինենք, որ միջնաժամկետ եւ երկարաժամկետ կտրվածքով
Առաջիկա արտահերտ ընտրությունների արդյունքներով ձևավորված խորհրդարանը չի կարող հարցեր լուծել։ Ազգային ժողովում մոտ 2 ժամ իմ քայլի падգամավորները Ռուբեն Վարդազարյանին պարզաբանում էին պահանջում, թե ինչու նոյեմբերի 15-ին քաղաքական հայտարարությունն արեց։ Նա հրաժարվեց պատասխանել, նշելով, որ դա քաղաքական հայտարարություն չէր։ Ձեր կարծիքով սա քաղաքական հայտարարություն էր արդյոք եւ առհասարակ ձեր մեկնաբանությունները այս իրավիճակի վերաբերյալ։ Գիտեք, ես առաջիններից եմ եղել, երբ Վարդազարյանին եւ նրա ներկայությանը բարձրագույն դատական խորհրդում միջև այս հայտարարությունը շատ վտանգավոր եմ համարել, որտեղ իմ պատկերացմամբ հենց նրա նման է եւ նա է խորհրդանշում Հայաստանի դատական համակարգի իրական վիճակը, կոռուպցիայի, բարեվարկության բոլոր կանոնների խախտումների, իր կապերի, նախկինների եւ ներկաների այդ արատավոր կապերի սիմվոլն է եղել Վարդազարյանը։ Բայց Վարդազարյանը ձեր իշխանության օրոք է դատական իշխանության կողմից վերջապես պարզվեց ներկայացվել Վանեցյանի կողմից, նրա մանկության ընկերոջ կողմից, երբ այդ տկարամիտը դարձել էր փաստորեն ազգային անվտանգության ծառայության տնօրեն։ Ձեր հեղափոխության օրոք եւ հետեւաբար երբ ես ամիսներ առաջ Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանին հարցրեցի. դուք ինչպես եք գնահատում նոյեմբերի 15-ի 2020 թվականի նոյեմբերի 15-ի հայտնի արդեն դարձած հայտարարությունը, նա վախեցավ պատասխանել, ասաց Վարդազարյանին դիմեք։ Ինչու՞։ Այսինքն պատասխանատուները, ոլորտի պատասխանատուները կաշկանդված էին եւ ինձ համար ուղղակի զարմանալի էր, որ այս հարցը այսքան մեծ հնչեղություն ստացավ ազգային ժողովում։ Ուրախ եմ, որ իմ քայլը խմբակցության падգամավորները այդքան խորը հասկացել էին այդ հայտարարության վտանգավորությունը, որտեղ այդ հայտարարությունը պակաս վտանգավոր չէր գլխավոր շտաբի արած հայտարարությունից, որտեղ հավասարապես նրանք էլ իրավունք չունեին քաղաքականություն մտնել, նրանք էլ իրավունք չունեին քաղաքականության շեմը հատել։ Սրանք ուղղակի պետության բնականոն կենսագործունեությանը սպառնացող իրողություններ են եւ իմ մասնակցությունը, իմ ակտիվ մասնակցությունը այդ քննարկումներին, դրան հաջորդած իրադարձությունները, դալիճից դուրս սպառնալիքները, իհարկե դրանք ես չեզոքացրել եմ իմ ուժերով, ինձ իրավապահներ են կապվել, ես նույնիսկ հարկ չեմ համարում իրավապահների միջոցով այս հարցին լուծում գտնել, որովհետև չեմ հավատում Հայաստանում առհասարակ իրավապահ համակարգի գոյության։ Եթե այդ համակարգը լիներ, շուրջ 70 անհատներ, ովքեր կառավարության շենքն էին ջարդ ու փշուրանում, ազգային ժողովն էին ջարդ ու փշուրանում, ամառանոց էին մտնում եւ դաժան ծեծի ենթարկում, մահվան հասցնում ազգային ժողովի նախագահին, այդ մարդիկ առնվազն կլինեին անազատության մեջ։ Ես շաբաթներ առաջ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում իմացա, որ այդ օրը ազատ է արձակվել վերջին սրիկան, վերջին հրոսակը այն խմբի, որոնք ըստ էության հեռացան ծեծի, այդ դաժան ծեծի վայրից Արարատ Միրզոյանի, երբ հայտարարվեց, որ նա մահացել է։ Ըստ էության նպատակը եղել է սպանել երկրի առաջնային մանդատով օժտված մարմնի ղեկավարին, խորհրդարանական կառավարման երկրի ղեկավարին սպանելու փորձ են արել։ Այս դատական համակարգը ըստ էության նոյեմբերի 13-ին, 12-ին, 14-ին հարուցված քրեական գործերի պատասխան որպես նոյեմբերի 15-ին արել է այդ հայտարարությունը ուղղակի հովանավորության տակ վերցնելով այս ահաբեկիչներին եւ ահաբեկչությունը։ Վարդազարյանը նշել է, որ դատական համակարգն այսօր անկախ է։ Ինչ նկատի ունի նա։ Այ ես ուզում եմ, որ նա անկախ դատական համակարգ ասելով, ինչպես էր դատավորներին զգուշացնում, որ վերջապես եկել է ժամը 2 տարվա դրանք բոլորը իրար հակասող հայտարարություններ են, հետեւաբար ես իրեն չեմ ուզում առհասարակ մեկնաբանել, իմ խորը համոզմամբ
Վարդազարյանը լավ կանի ժամ առաջ մտածի իր հեռանալու մասին։ Ես հասկանում եմ, որ նա ծառայություններ ունի մատուցելու նախկիններին, իր ամբողջ ընկերական շրջապատը Բաղրամյան պողոտայում է, եւ սա պիտի ահազանգ լինի ոչ միայն իշխանությունների համար, այլև միջազգային կառույցների, ովքեր հսկա միջոցներ են ներդնում դատաիրավական բարեփոխումների ուրեմն ծրագրերի համար եւ ըստ էության մենք չենք կարողանում արդյունավորել եւ կոնկրետ կապիտալիզացնել այդ բարեփոխումները նաեւ այնպիսի անհատների պատճառով, ովքեր քաղաքական կողմ են դարձել այս գործընթացներին։ Իսկ դատական իշխանությունը միայն Վարդազարյանի պատճառով կողմ է, քաղաքական կողմ է։ Եվ սա պիտի ահազանգ լինի ներքին եւ արտաքին գետնի վրա այն բոլոր կառույցների համար, ովքեր ում անդամակցում է Հայաստանը եւ ում համար այս իրողությունները չափազանց այդ ահազանգը նոր չէ, որովհետեւ գրեթե 3 տարի քա հասարակությունը, մասնագիտական համայնքը եւ քաղաքական եւ հասարակական հանրային սեկտորի տարբեր ներկայացուցիչներ խոսում են 6-5-ի անհրաժեշտությունից։ Իշխանությունը բավարար պատկերացում, բավարար ընկալունակություն չի ունեցել։ Առաջի օրից էլ ես եղել եմ հենց այդ պայքարի այսպես առանցքում եւ ասեմ, որ ինձ համար կրկնակի ցավ է, երբ ձեր լրատվամիջոցին տված հարցազրույցում վարչապետը կրկին վկայաբերում է սահմանադրությունը որպես խոչընդոտ վեթինգ իրականացնելու կամ այսպես զտում իրականացնելու համար։ Այն դեպքում, երբ ընդամենը շաբաթներ առաջ Իմ քայլը խմբակցության կողմից առաջադրված երկու տեխնացուները Բարձրագույն դատական խորհրդի Գագիկ Ջանգիրյանը եւ Դավիթ Խաչատուրյանը ազգային ժողովի ամբիոնից հայտարարեցին, որ ոչ մի սահմանադրական խոչընդոտ չկա, միայն քաղաքական կամքի բացակայությունն է։ Եվ քանի դեռ Արդարադատության նախարարը Ռուստամ Բադասյանն է, ոչ մի բարեփոխում էլ չի լինելու, որտեղ նա էլ գուցե կաշկանդված է նախկինների հետ ունեցած կապերով, որտեղ չենք ուզում շատ մութ իրողություններ ի հայտ բերել, ես հույս ունեմ, որ դա այդպես չի, բայց ներողություն, երբ ենք շարժվելու առաջ, եւ եթե գնում եք ընտրությունների առանց դատական համակարգը կարգի բերելու, իսկ ինչպես եք պաշտպանելու այդ քվեն, ժողովրդի կամքը ով է պաշտպանելու, հիմա զինված բանդաների մասին է խոսվում, մարդիկ ասում են, որ դիպուկահարներ եք բերել ազգային ժողով, բա դուք հայտարարում եք, որ մենք զինված բանդաներ ունենք եւ հայտարարում եք, որ մենք որևէ բանի առաջ չենք կանգնի, կխուժենք ազգային ժողովի շենք։ Իհարկե։ Բա դուք ոռոգել եք հոկտեմբեր 27։ Բա 2 տարի առաջ, երբ որ Վազգեն Մանուկյանի անունն էի տալիս Նաիրի Հունանյանի հետ հանդիպումից հետո, բոլորը զարմացած էին։ Հիմա հասկացաք, որ Վազգեն Մանուկյանը ինչպիսի դերակատարություն է ունեցել Վազգեն Սարգսյանին սպանելու գործում։ Բայց թիրախը Վազգեն Սարգսյանը չի եղել։ Այնպես էլ ինչպես հիմա թիրախը Նիկոլ Փաշինյանը չէ։ Թիրախը հայ ժողովուրդն է։ Հայ ժողովրդի հավաքական կամքն է։ Թիրախը թույլ չտալն է, որ հայ ժողովուրդը որոշի ով պիտի լինի իր իշխանությունը։ Թիրախը Հայաստանին, Հայաստանի քաղաքացուն վերջնականապես զրկելն է սեփական իշխանություն ունենալու հնարավորությունից։ Այսինքն թիրախը Հայաստանի պետականությունն է, Հայաստանի ժողովրդավարությունն է, Հայաստանի ինքնիշխանությունն է։ Շատերի կարծիքով այն ինչ տեղի ունենում այսօր Հայաստանում իրականում ֆասադն է, իսկ ֆասադի հետևում տեղի են ունենում գեոպոլիտիկ գործընթացներ, որտեղ այս տարածաշրջանի խոշոր խաղացողները իրենց խաղադրույքն են դնում եւ Հայաստանը այստեղ այսօր փաստացի ինչ որ գնդակի դեր է խաղում։ Հայաստանը ինքն է դրել այդպիսի դերի մեջ։ Ըստ էության մենք հայտնվել ենք մի իրավիճակում, երբ մեր ներքաղաքական իրադարձություններին արձագանքում է Թուրքիայի արտգործնախարարությունը, Թուրքիայի քաղաքական իշխանությունը։ Դուք հասկանում եք ուր ենք հասել։ Դուք հասկանում եք Հայաստանի ինքնիշխանությունը ինչպիսի խոցված վիճակում է։ Դուք լսել եք այդ հրապարակում անկախություն, ազատություն, ինքնիշխանություն բառերը։ Դուք ավելի շատ այդտեղ Ռուսաստան կլսեք, լակեյության մասին կլսեք, Ռուսաստանին հավատարմության մասին կլսեք, բայց երբեք չեք լսի արժանապատիվ ապագա կառուցելու, ուժեղ բանակ սեփական ուժերով, սեփական արտաքին քաղաքական
քաղաքականության մշակմամբ, ռազմաքաղաքական ուժեղ, այսպես ղեկավարներով առաջ գնալու մասին չեք լսի։ Հակառակը, Հայաստանի նախագահի պաշտոնը զբաղեցրած մարդը խոսում է Ռուսաստանի հետ ավելի ուժեղ բանակ կառուցելու հնարավորության մասին։ Իհարկե, ես կարծում եմ, որ Ռուսաստանը շատ կարևոր դերակատարություն է ունենալու մեր բանակի առողջացման գործում։ Բայց եթե մենք խոսում ենք իսկապես հաղթական բանակի մասին, պիտի արձանագրենք, որ պարտություն կրողը նաև ռուսական զենքն էր, եւ ամենևին չնսեմացնելով ռուսական զենքի ուժը, կարողությունը, արձանագրենք, որ ըստ էության ռուսները մեզ տվել էին Իսկանդեր, որի գործածումը վերապահել էին իրենց։ Մենք այսպիսի սպառազինություն ենք ուզում։ Մենք չենք ուզում ավելի առաջադեմ տեխնոլոգիաներ ներդնել, որոնք կապահովեն մեր ավելացած 512 կիլոմետր սահմանային հատվածի անվտանգությունը։ Այդ միջոցները Ռուսաստանում չեն, այդ միջոցները արևմուտքում են։ Հետևաբար այն տեխնոլոգիաներն ու այն արդիականացումը բանակի սպառազինության, որի մասին մենք խոսում ենք, առաջին հերթին նաև աշխարհաքաղաքական հարցեր են։ Հետևաբար դրանք ենթադրում են արտաքին քաղաքական նոր լուծումներ։ Առանց հիմնարար այս փոփոխության, արտաքին քաղաքական նոր, այսպես, կոնցեպտի, երբ որ մենք կկարողանանք ավելի լայն գործընկերային շրջանակ բերել մեր երկիր, մեր տարածաշրջան, չենք կարողանա ոչ ռազմարդյունաբերություն ունենալ, ոչ նորմալ բանակ ունենալ, պաշտպանունակ բանակ, մեր անվտանգությունը ապահովող բանակ, ոչ էլ ամենակարևորը հաղթական բանակ։ Շնորհակալություն հարցազրույցի մեկնաբանությունների համար, իսկապես չափազանց կարևոր է այդ դիվերսիֆիկացիան, որովհետև Արցախյան այս երկրորդ պատերազմը պայթեց Հայաստանի գլխին բացառապես նրա հետևանքով, որ ամեն ինչ թողնվել էր ռուս-թուրքական այդ փոխզսպման համագործակցությանը։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք Ազգային ժողովի անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել Առաջին լրատվականի եթերում։